Վենուս Էլեկտրոնիկ խանութսրահներում հուլիսի 5-ից 12-ը ամբողջ տեսականին սև ուրբաթի գներով։ Վենուս։ Պաշտպանության նախկին նախարար Անորակ Հրթիռների գործով Մեղադրյալ Դավիթ Տոնոյանը հայտարարություն է տարածել, նշել, թե որոշել է ներկայանալ 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողով։ Ըստ Տոնոյանի, քննիչ հանձնաժողովի նախագահը մշտապես հայտարարել է, որ միջոցներ կձեռնարկի իր մասնակցության հարցը լուծելու համար, սակայն մինչ օրս որևէ գործողություն չի ձեռնարկել այդ ուղղությամբ։ Տոնոյանը միջնորդել է իրեն թույլատրել մասնակցել հանձնաժողովի նիստին։ Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի նախկին ռեկտոր Գոհար Քյալյանը ցանոցում է ստացել ներկայանալ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Ցանոցումները ստացել նաև հանրային երկրորդ հեռուստալիքի փոխտնօրեն Լևոն Սուլթանյանը, Միքայել Մարապետյանը եւ այլ անձինք։ Գոհար Քյալյանը Քոչարնի մտերիմ գործարար Սամվել Մարապետյանի կինն է։ Հայտնի չէ, թե ինչ գործով է ցանոցումը։ Սամվել Մարապետյանն արդեն մի գործով մեղադրյալ է։ Դատախազությունը պահանջում է նրանից բռնագանձել 5 միլիարդ 678 միլիոն դրամ։ Երևանի քաղաքապետի նախկին տեղակալ Վահե Նիկոյանի եւ կնոջ դեմ հակակոռուպցիոն դատարան ներկայացված հայցադիմումի քննությունը շարունակվում է։ Գլխավոր դատախազությունը պահանջում է ամուսիններից բռնագանձել վրացական փողոցում գտնվող բնակարանը, Արտաշեսյան պողոտայում գտնվող եւ 250 միլիոն դրամ արժեքով տարածքը, մեքենան եւ մոտ 28 միլիոն դրամ գումար։ 2022 թվականի դեկտեմբերի 6-ին հակակոռուպցիոն կոմիտեն հայտնել էր, որ Վահե Նիկոյանն իր պաշտոնավարման տարիներին չարաշահել է պաշտոնական դիրքը, ինչի հետևանքով մայրաքաղաքում տարիներ շարունակ փաստացի չկատարված պահանության աշխատանքների եւ չմատուցված սանիտարական մաքրման ծառայությունների համար սանիթեքին, ինչպես նաեւ դրա հետ փոխկապակցված ընկերություններին անհիմն վճարվել ավելի քան 3 միլիարդ դրամ գումար։ Այսօր կեսգիշերն անց 55 րոպեին փրկարարները կանխել են Արարատի մարզի բնակիչ 42-ամյա Խաժակ Հարապետյան ինքնասպանության փորձը, որն արդեն թվով 16-րդն է։ Նա հատել է Կևյան կամրջի վտանգավոր եզրագիստն ու սպառնացել ցած նետվել։ Տևական ժամանակ օպերատիվ ծառայություններն ու քաղաքացիները նրա այդ բանակցություններ վարելու արդյունքում կարողացել են համոզել նրան։ Հարապետյանը տեղափոխվել է ոստիկանության բաժին։ Այսօր ժամը 2:40-ի սահմաններում ազանգ է ստացվել, որ Արջուտ գյուղի հարստացուցի չանքավարի տարածքում ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Աշխատանքի պահին հողը լցվել է բունկերում գտնվող 39-ամյա տղամարդու վրա։ Դեպքի փաստով Սպիտակի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ խոլիգանական արարքներ կատարելու կասկածանքով ձերբակալված Դավիթ Ավետիսյանն ազատ է արձակվել սասնածռերի գործով ազատազրկված Վարուժան Ավետիսյանի 21-ամյա որդուն խոլիգանության մեղադրանքի առաջադրվել խափանման միջոց է ընտրվել քաղաքից չբացակայելը։ Երեք Գորիսի ոստիկանությունը նահանգել բժշկական կենտրոնի աշխատակիցները եւ տեղեկացրել, որ իրենց մոտ է տեղափոխվել հնգամյա մի աղջնակ գլխի վնասվածքով։ Ոստիկանները պարզել են, որ հնգամյա երեխան մանկապարտեզի սանեղ խմբի դաստիարակն անզգուշությամբ դիպչել է պահարանին, որը շրջվել է փոքրիկի վրա։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսակության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժին։ Ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզները գողության երկու դեպք են բացահայտել։ Առաջին դեպքում Տավուշ գյուղի 54-ամյա մի բնակչի տան նկուղից գողացել են կենցաղային իրեր եւ ավտոմեքենայի ամբարձիչ։ Երկրորդ դեպքում կենցաղային իրեր էին գողացել նրա հարևանու տան նկուղից։ 54-ամյա տղամարդը նկատել էր, թե ինչպես է մի տղամարդ 66-ամյա հարևանու գողոնը տեղափոխում մեքենա եւ հասցրել էր լուսանկարել այն։ Տավուշի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով հանցագործությունը բացահայտվեց։ 36-ամյա տղամարդը հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։
Հուլիսի 3-ին Շենգավիթի բաժնի քրեական հետախույզներն Ապոլինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն օպերատիվորեն իրացին։ Նրանք կողբի փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել մայրաքաղաքում բնակվող 33-ամյա մի երիտասարդի։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել են 33 փաթեթ մարիխուանա 50 գրամից ավելի քաշով։ Երիտասարդի հայտնածով թմրամիջոցը իրացնելու նպատակով ձեռքեր բերել Telegram հավելվածով։ Իրավապահները ձեռնարկած միջոցառումներով պարզել են, որ մայրաքաղաքի թաղամասերից մեկում թմրամիջոցը ծով փաթեթներ է տեղադրել, որոնցից 7-ը հայտնաբերվել է։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության կենտրոնական բաժնում որոշակի պարբերականությամբ հաղորդումներ էին ստացվում, որ մի խումբ երիտասարդներ իրենց հասակակիցներից տարբեր միջոցներով հափշտակում են ոսկյա շղթա կամ բջային հեռախոս։ Սովորաբար մեկուսի վայրերում կատարված հանցագործությունները չէր հաջողվում արագ բացահայտել, սակայն իրավապահների տեղեկություններն աստիճանաբար շատացան եւ օպերատիվ բազմակողմանի միջոցառումներով ստացված տվյալների համադրության շնորհիվ օրերս հանցավոր խումբը հայտնաբերվեց։ Իսկ ամեն ինչ սկսվել էր դեռևս մայիսի 3-ին։ Այդ օրը կենտրոնական բաժնում հաղորդում տված 21-ամյա երիտասարդը հայտնեց, որ երեկոյան ժամը 10-ին Սուրբ Սարգիս եկեղեցուց կիրճ տանող ճանապարհին իրեն են մոտեցել երիտասարդներ, մեկը խնդրել է հեռախոսը զանգելու, իսկ այդ ընթացքում մեկ ուրիշն իր պարանոցից հափշտակել է ոսկյա շղթան և բոլորը փախել են։ Երկրորդ ահազանգը ստացվեց հունիսի 6-ին։ 26-ամյա երիտասարդը հայտնեց, որ երեկոյան ժամը 7-ին հրազդանի կիրճում զբոսնելիս իրեն են մոտեցել երկու հոգի, անհիմն վիճաբանել իր հետ, որից հետո սկսվել է քաշքշուկ ու ծեծկրտուկ։ 26-ամյա երիտասարդը նկատել էր, որ պարանոցից բացակայում է ոսկյա շղթան։ Երրորդ դեպքն արդեն հունիսի 27-ին էր։ 28-ամյա երիտասարդը հայտնեց, որ հրազդանի կիրճում 4 հոգով մոտեցել են իրեն, պահանջել հեռախոսը և մերժում ստանալով վիճաբանել։ Դարձյալ ծեծել էին ու փախել, որից հետո 28-ամյա երիտասարդի պայուսակից անհետացել էին բջայինն ու պլանշետը։ Երեք դեպքով էլ ժամանակին քնչական բաժնում նախաձեռնվել էր քրեական վարույթ, սակայն ոստիկանները գնալով համոզվում էին, որ բոլոր դեպքերում գործել է նույն խումբը։ Կենտրոնականի քրեական հետախույզների շարունակական օպերատիվ հետախուզական աշխատանքներն արդյունք տվեցին նաև համագործակցության շնորհիվ։ Համագործակցելով անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների հետ հնարավոր է եղել պարզելու հանցագործություն կատարած անձանց ինքնությունները։ Պարզվեց ու հիմնավորվեց, որ հանցավոր խմբում ի թիվս այլոց ընդգրկված էին Երևանի բնակիչ 17 ու 18 տարեկան երկու պատանի եւ Նոր Խարբերդի բնակիչ 19-ամյա մի երիտասարդ։ Հունիսի 30-ին իրենց տան մոտ հայտնաբերվեցին երևանցիները, իսկ հուլիսի 1-ին Նոր Խարբերդցին։ Հետագա օպերատիվ միջոցառումներն ուղեկցվեցին քնչական գործողություններով, երեքն էլ ձերբակալվեցին եւ գողություն կողոպուտ ու ավազակություն կատարելու եւ մարմնական վնասվածք պատճառելու հիմնավոր կասկածանքով տեղափոխվեցին ոստիկան կենտրոնական բաժին։ 19-ամյա երիտասարդի անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց հափշտակված iPhone-ը, ուսադեռ ավարտը չէր։ Խմբի կատարած հանցանքներին մասնակցել էին ոչ միայն այս երեքը։ Հուլիսի 4-ին ձերբակալվել եւ կենտրոնական բաժինն է տեղափոխվել հանցակիցներից եւս մեկը։ 4-ն էլ ներկայացվել են քնչական բաժին։ Բացահայտումն ամբողջացնելու ուղղությամբ օպերատիվ միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Հունիսի 28-ին Արմավիրի մարզային վարչության քրեական հետախուզության բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ 60-ամյա մի տղամարդ Արմավիրի մարզին Ալբանդյան գյուղի իր տանը տնամեր ցողամասում եւ քիչ շինություններում թմրանյութ է պահում։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում զննություն է կատարվել նշված վայրերում։ Զննության հյուրասենյակում հայտնաբերվել է թղթե 3 փաթեթ, ընդհանուր 14 գրամից ավելի մարիխուանայի նման ողսանգվածով, բակում կանեփի չորացված զանգված, իսկ տնամերձում կանեփի 27 բույս։ Տղամարդը հայտնել է, որ կանեփն ինքն է ցանել մշակել հետագայում թմրանյութ պատրաստելու համար։ Դեպքի արդիվ կազմվածը թղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հուլիսի 3-ին ժամը 5:26-ին ոստիկանության Բաղրամյանի բաժին Արմավիր բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ բուժօգնության են տեղափոխվել գուֆ հարցականով, ծախազդերի ծակած վերք, աջ ձեռքի կոտրված ախտորոշումով 24-ամյա երիտասարդ, որովայնի առաջնային պատի ծակած վերք, լիարդի վնասում, ներքին առնահոսություն ախտորոշումով 31-ամյա երիտասարդ եւ որովայնի առաջնային պատի թափանցող վերք ախտորոշումով 53-ամյա տղամարդ։ Հիվանդանոցում 53-ամյա տղամարդը Խարակերտ գյուղի բնակիչ Քերոբ Հայրապետյանը մահացել է։
Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ գիշերվա ժամը 3-ի սահմաններում Քարակերտ գյուղի կարաոկե և դիսկոտեկ ակումբում մի խումբ անձանց վեճը վերածվել էր ծեծկրտուքի, որի ընթացքում էլ Արտենի գյուղի 23-ամյա բնակիչը տանակարել էր Քարակերտ գյուղի 3 բնակիչներին, որոնք տեղափոխվել էին հիվանդանոց, որտեղ 53-ամյա տղամարդը մահացել էր։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում Արտենի գյուղի 24-ամյա և 23-ամյա բնակիչները հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել են ոստիկանության Բաղրամյանի բաժին, որտեղ նրանք խոստովանել են կատարած արարքը։ Նրանք ներկայացվել են Արմավիրի քնչական վարչություն։ Հունիսի 26-ից հուլիսի 3-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4682 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 173 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ միջակայքում մեքենավարող 150, առանց վարորդական իրավունքի վկայականի 250 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 75, չամրակապված վարելու 191, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 284, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 144 իրավախախտում, 136 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊ պայմանագրի, 259 տեխնիկական զննություն չանցած, 826-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 59 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 7493 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 153 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 116, առանց վարորդական իրավունքի վկայականի 426 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 66, չամրակապված վարելու 1025, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 143 իրավախախտումներ, 329 մեքենա շահագործվել առանց ԱՊՊ պայմանագրի, 1321-ը տեխնիկական զննություն չանցած, 644-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 26 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հունիսի 26-ից հուլիսի 3-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 558 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 15 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստաբ 6 վարորդ, 8 մեքենա շահագործվել է առանց ԱՊՊ պայմանագրի, 162-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 16-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։